Հայկական հեռուստայի թերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյանը։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղային այս անգամ ընդգրկվեցին մերով է նախ օրագրի շրջանակում։ Այս շաբաթով է նախ օրագրի շրջանակում հայտնվեցին Մայքլ Քոթանջյանը, Ռուզաննա Շահինյանը և Արամ Ղարիբյանը։ Ուշակելու են նրանք, ով է նախ օրագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախ օրագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դա իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը՝ ամենից ամենագիշերային աստղեր։ Հայտնի փաստ է, որ ստեղծագործող արվեստի մարդիկ ակտիվ են օրվա երկրորդ կեսին, իսկ գիշերային ժամերին իրենց ստեղծագործական մտքի թռիչքը հասնում է իր գագաթնակետին։ Եվ դրա հիմնական պատճառը թերևս այն է, որ գիշերային ժամերին արդեն ավելի հանգիստ մթնոլորտ է, ավարտվել են բոլոր զանգերը, հանդիպումները, օրվա անհրաժեշտ անելիքները, և այդ գիշերային ժամերին կարելի է հանգիստ տրվել ստեղծագործական աշխատանքի։ Ինչ խոսք կան նաև հայտնի մարդիկ, որոնք գիշերային ժամերը պարզապես սիրում են վայելել, ինչ որ մի ֆիլմ դիտելով, երաժշտություն լսելով կամ պարզապես գիշերային քաղաքով զբոսնելով։ Թե ինչպես են բացատրում իրենց գիշերային բու լինելու փաստը մեր այսօրվա շքերթի մասնակիցները և ինչպես են անցկացնում գիշերային ժամերը, նրանք այդ ամենի մասին է մեր այսօրվա եթերը։ Հետաքրքիր բացահայտումներ ու անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Իրականում ես 100%-անոց արտույտ եմ, բայց հարկադրաբար ավելի ճիշտ աշխատանքի բերումով դառնում եմ բու, ջուս։ Իրականում արտույտ եմ 100%-անոց, այն որ եթե ես մնում եմ տունը, ժամը 9-ին երեկոյան ես քնում եմ մինչև առավոտվա 9 կամ 8-ը, բայց քանի որ իմ աշխատանքը գիշերային, այսինքն սկսվում է մյուզիկ հոլների աշխատանքները, ժամը տենց 11-ից մինչև 4 առավոտ, ես դարձա արհեստական բու։ Դա շատ բարդ է ինձ տրվում, քանի որ ամեն անգամ ես միշտ քունը ստանում եմ եւ այլն, եւ ես հետաքրքիր բաներ եմ անում, որ չքնեմ, այսինքն սկսում եմ արագ քայլել, նստել, բարձրանալ մի քանի անգամ, վերցնում եմ հետաքրքիր սերիալ եմ նայում օրինակ, բայց սարսափ, որ չքնեմ, հենց գործի տեղը։ Եթե ես ունենում եմ մի քիչ, մի 2 ժամ միջև իմ գործի գնալը, ելույթների 2 ժամ քնում եմ։ Եթե ես 2 ժամ քնեմ միջև գործը, ես արդեն կարող եմ չքնել եւ դառնալ իսկական բու, բայց ժամանակավոր բնականաբար։ Բայց լինում է այդպես, որ ես ունենում եմ մի քանի ելույթ միջև իմ գիշերային ելույթները եւ վերջ ես դառնում եմ լրիվ այն, որ հարբած արդույն, լալ, ասեց գնուխը ստա, գնում է։ Մեկ-մեկ ասում են, կոերնա, ես, ահա, մեկ-մեկ բարեր եմ մորանում երկերի, որովհետև կնաց եմ ես, բայց հորինում եմ, մեկտեղ ուղեղը լավ աշխատում, հորինում եմ, տեղում բարեր եմ։ Ջուսնանկեղծ խոստովանում է, որ ամենադաժանն իր համար անշուշտ լինում է գիշերային ուշ ժամերին քնելուց հետո առավոտյան 10:30 հասնել մարզասրահ։ Ամենակարևորը արհեստական բու լինելով ես ունենում եմ 3 օր շաբաթվա մեջ, որ տրամադրում եմ սպորտի, այսինքն ես 4-ին վերջացնում եմ, հենց 6-ին 6:30 քնում եմ եւ 10:30, քանի որ ես արտույտ եմ, ես պետք է զարթեմ եւ նամ սպորտի։
Եվ եթե լինում են հետուելի ելույթներ, ոյ, լրիվ աչկերս գմավերես, ես գալիս եմ գործ, բայց դա է արհեստական բույի ճակատագիրը։ Լինում է, երբ որ դալիճում նստած են շատ էներգիայով լի հանդիսատես և այդ ժամանակ ինչքան էլ ես քնած լինեմ, ես դուրս եմ գալիս բեմ, իրանք ինձ տալիս են էներգիա և ես դա ստանում եմ և մարդկոցի նման տենց լցվում է իմ ուժերը, էներգիան և ես ձգում եմ միջև գործիս ավարտը։ Մի խոսքով այդպիսի հետաքրքիր գաղտնիքներ կան, որոնցով ես օգտվում եմ։ Հեկապում ու դախքնում եմ սրո։ Մի քանի վարկան, մեկ երկու սիրեք, ես չկամ։ Իմ լավ կողմը այդ արտույթն լինելը, դա է, որ ես կարող եմ քնել ու գոնե մի 4 ժամ քնել։ Այդ ամեն ինչ ուսը հավելեց։ Կատուս, ոնց որ ես։ Ես զարթում եմ, նա զարթում է։ Ես քնում եմ, նա քնում է։ Good morning. Wake up, Mr. West, Mr. West. Անդրադառնալով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենագիշերային աստղերին, Բուերին, կուզեմ նշանակել հայտնի հաղորդավարուհի Լերը Կուդրյավցևայի անունը։ Կուդրյավցևայի հետևորդները զարմացած են իր աշխատասիրության, որովհետև ինքը կարող է նույնիսկ շատ ուշ գիշերային ժամերին ամփոփել իր անցու դարձը համացանցում, տեղադրելով տարբեր ստորիներ, ռիլեր և պոստեր իր բուրըն աշխատանքային օրվա վերաբերյալ։ Զարմանալին այն է, որ Լերը Կուդրյավցևան այդ ամենի հետ մեկտեղ հասցնում է նաև պահպանել իր երիտասարդ խնամված գեղեցիկ տեսքը, ասեմ ավելին նաև պատրաստել համեղ կերակուրներ իր հարազատների համար։ Հարևանները միշտ նմանեցնում են ինձ Կենտերվիլի փոքրիկ ուրվականի, որովհետև ես ակտիվանում եմ գիշերային ժամերին և հենց այդ ժամերին մեր տնից կարելի է լսել աշխատող փոշեկուլի ձայներ, շխշխկացող ամանների, ափսեների ձայներ և եփվող ճաշի համեղ հոտեր։ Կես կատակ, կես լուրջ, ասում է Լերը Կուդրյավցևան։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ես սիրում եմ գիշերը չքնել և օրինակ վարել մեքենա կամ օրինակ մեկուսանալ և դիտել ինչ-որ ֆիլմ կամ դիտածս ֆիլմի մասին համացանցից տեղեկություններ հավաքել և այդ ամենը ուշ ժամերին։ Արմեն Դալաքյան։ Գիշերային կյանքը իմ ապրումների ամենանա, որովհետև մարդիկ, որ գիշերը փորձում են քնել, հանգստանան, ուղեղը թարմացնեն, ես փորձում եմ գիշերը չքնել, քանի որ ուղեղս էլ ավելի աշխատում։ Այո, օրինակ ասեմ, սիրում եմ երեկոյան վարել մեքենա։ Նախառաջինը նրանալ, որ փողոցները բաց են, ազատ են, ու դու կարողանում ես համ վարել, համ փորձում ես ինքդ քո մեջ քննարկել քո օրվա արածը։ Что мне делать? Дай мне сигнал. Осторожно, опасность. Мне нужна поддержка. Пожалуйста, дай мне знак. Ինչ եմ շատ սիրում գիշերը, քանի որ ձայները այդքան շատ չեն լինում, հիմնականում այդ գիշերային են հավես ձայներն են ու ես չգիտես ինչի սցենար գրել կամ ինչ-որ գործնություն պլանավորել կամ գրի առնել, փորձում եմ անել գիշերը։ Իմ այգու հետ կապված, այնակ առավոտյան ես կյանքում այգի չեմ մտնի, ծառների կամ գազոնների հետ աշխատել, բայց երեկոյան ժամը 10-ից հետո ես իմ հայաթի լույսերը վառում եմ ու շատ հանգիստ ինձ համար աշխատում եմ ու առհասարակ ես սիրում եմ մենակ մնալ, օրինակ որ ես գնում եմ իմ գրասենյակ, փորձում եմ իմ բոլոր աշխատանքները կատարել 7-8-ից հետո մինչև գիշերվա 1000-ը ու դեպք եղել, որ մնացել եմ գրասենյակում, հարկասու այսօր հարմարություն ստեղծած ունեմ, 10 ուժերս հավաքվում եմ միտեղ, ես սկսում եմ ավելի աշխուժ աշխատել, իսկ վայելել հասկացողությունը, դա կարա լինի ընդամենը նստել մի գավաթ գինով ու նորից մտածես, որտեղ ինքը էլի եմ ասում, գիշերը ինքը քեզ
շատ է թողնում, մտածես, ճիշտ ուղությամ գնալ։ Այն հարցին, թե որ ժամին է արթնանում Արմենը, երբ է սկսում իր օրն, ինքն անկեղծ խոստովանեց հետևյալը. Առավոտները ես շատ ուշ եմ արթնանում, դա 1-ից 2-ն է, բայց եթե ինձ արթնացնեն դրանից շուտ կամ արթնացնեն ոչ իմ կամքի, այդ օրը դառնում է դժոխք, ես կարող եմ չշփվել մարդկանց հետ, ես կարող եմ հարց ու փորձ ունենալ, անգամ չխոսել մարդկանց հետ։ Ставь меня старушка, я в печали. Դրա համար ես սիրում եմ մենակությունը, քո շունիկի հետ միասին, քանի որ քո շունը քո հետ հավասար քնում է։ Երբ որ ինձ մոտ լինում է աշխատանքային առումով քաղաքից դուրս, քաղաքական մարզ գնալ, փորձում եմ դրա նախորդ օրը գիշեր ճանապարհ դուրս գալ, հասնեմ այնտեղ, ամբողջ օրը քնեմ, նոր գիշերային իմ գործը սկսեմ անելը։ Չգիտեմ, գիշերը մարդուն առույգ ասելը սխալ կլինի, բայց լիքը բաներում օգնում է։ Pardon. Այդ ամենին Արմեն Դալաքյանը հավելեց. Սիրում եմ երեկոյան, երբ որ պարկած ես, սկսում ես ֆիլմ նայել, դեպք է եղել, որ այնց հետաքրքիր ինքը ֆիլմ էր, երբ որ ես չեմ հասկացել, թե երբ արդեն ժամը եկել առավոտյան 08:00, բայց գիտեք ինչ, վերջերս մի ասենց սովորի չա դարել մոտս, կարող քնեմ ժամը 12-ին, արթնանամ ժամը 2-ին ու էլ չքնեմ։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենագիշերային աստղերի թեման, եւ այս անգամ կուզեմ հիշատակել հայտնի երգչուհի Լալիտա Միլավսկու անունը։ Բոլոր նրանք, ովքեր գոնե 1 անգամ աշխատել են Լալիտայի հետ, կփաստեն, որ ինքը ծայրաստիճան աշխատասեր եւ պարտաճանաչ ու պատասխանատու անձնավորություն է։ Ինքը իր առջև դրված բոլոր նպատակներին հասնելու համար օգտագործում է ոչ միայն ցերեկային, այլ նաեւ գիշերային ժամերը։ Սովորաբար գիշերային ժամերին Լալիտա Միլավսկին աշխատում է իր երկերի եւ տեսաոլովակների ստեղծման վրա, եւ բնականաբար այդ ամենում իրեն աջակցում են երաժշտական պրոդյուսերը եւ նկարահանող խումբը։ Այսինքն, աշխատել Լալիտա Միլավսկու հետ նշանակում է եւս լինել գիշերային մարդ։ Դες կես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Կարծում եմ, որ բոլոր ստեղծագործող մարդիկ ավելի ակտիվ են գիշերային ժամերին։ Ես էլ բացառություն չեմ։ Ավելին, մանկուց չեմ սիրել քնել եւ մտորել եմ ու երազել։ Այդ ժամանակներից կարծես թե ոչինչ չի փոխվել։ Սոնե Սիլվեր։ Շատ մանուկ հասակից, երբ պիտի առավոտյան արթնանայի գնայի դպրոց, ծնողներս ասում էին, Սոնա ջան, գնա քնի, հա, ենթադրենք ժամը 11-ին գիշերը արդեն։ Միշտ ցենց մի հատ տարօրինակ պատասխան է տալիս, ես ինչ-որ մեկին խանգարում եմ, մանկուց ես չեմ կարողացել շուտ քնել։ Միշտ մտածել եմ այսպես, թե ինչքան ափսոս է այդ ժամանակը, որ մարդիկ քնում են։ Երանի ընդհանրապես քնելու կարիք չունենար մարդ։ Օրինակ ես հիմնականում իմ երգերը գրում եմ գիշերվա ժամերին։ Այդ ժամանակ ինչ որ մարդու էմոցիոնալ աշխարհը ավելի անկեղծ ու ավելի հետաքրքիր վիճակում է լինում։ Քեզ հետ օդում եմ, քեզ հետ ես շատ ուրիշ եմ, լուսնին մոտ եմ։ Հաստատ գիշերվա ժամերին ավելի ակտիվ կարող է ինչ որ տան գործերով զբաղվում, քան առավոտվա կամ ցերեկվա ժամերին։ Չգիտեմ, էներգիայով եմ լինում ավելի։ Չնայած նաև նրան, որ արդեն երկար տարիներ է դասախոս եմ նաև, շատ բախտս բերել է այդ հարցում, որ առավոտյան դասեր չեն լինում, նույնպես չի խանգարում ուշ քնել։ Սոնեն անկեղծ խոսովանում է, որ իր համար շատ կարևոր է, որ առավոտյան ինքը արթնանա ինքնուրույն, այլ ոչ թե որևէ մեկի միջնորդությամբ։ Մոտավորապես ժամը 10-ին եմ արթնանում, երկու գավաթ սուրճը պարտադիր է։ Երկու ժամ այդ կարատեվի արթնանալու process-ը, այդ սուրճը, որ հետաքրքիր նյութեր կարդալ։ Այդ օրը։ Դե։ Դե։ Բանը։
Ճիշտ կա։ Որից հետո արդեն քիչ-քիչ սկսում եմ ակտիվանալ, գնում եմ դասի ու դասից հետո գնում եմ ստուդիա, ինչ որ ձայնագրություններ կամ գործիքավորումներ կամ նոր պրոյեկտ։ Իսկ գիշերային ժամերին ԱՄՆ-ում ունեմ աշակերտ ու հետ պարապում եմ օնլայն վոկալի դասեր ու էլի շատ ակտիվ ես կարող եմ գիշերվա ժամը 1-ին օրինակ վոկալ պարապեմ։ Այ մեծ սիրով ես գիշերվա ժամերին կուզեի նվագել շատ, եթե չխանգարեի մարդկանց։ Ну всё. Простите. Я надеюсь, вы дадите мне досмотреть сон. Извините. Չերմամ ինչ որ հետաքրքիր գրքեր կարդալ հոգեբանական, ուսումնասիրել մարդկանց հոգեբանությունը։ Լավ երաժշտություն եմ շատ սիրում լսել։ Օրինակ, եթե հանկարծ լինեմ անտրամադիր, ես կարող եմ մինչև առավոտ 5-ը ականջակալներով լսել երաժշտություն ու մի կետի նայել ու մտածել։ Ուղեղս չի անջատում։ Ինչպես է գարասկոպից այդ որ ամեն ինչ սիրում եմ պլանավորել ու հանկարծ որ մի բան հսկողությունից դուրս է գալիս, ես ինձ կորցնում եմ։ Սցենար եմ ես իմ ուղեղի մեջ գծում, սցենարով պետքա տենց լինի, հենց որ շեղվում ա սցենարը, բայց անբացատրելի աներևույթ ձևով։ Իմ պանիկան սկսվում ա։ Այդ ամենին Սոնե Սիլվերը հավելեց. Ելույթներս ամենաուշը վերջանում են 3-ին 10:30-ին, ինչ որ միջոցառումներ, դրանից հետո գալիս եմ տուն, անպայման հեռախոսով պիտի խոսեմ։ Ափսոսում եմ ժամանակը երկար անցկացնել, օրինակ սոցկայքերում, մեծ մասը օրինակ այդպես է քնում, ինչ որ Instagram-ում վիդեոներ նայելով, բայց այդ ժամանակի կորուստ է։ Կարելի է այդ ժամանակը օգտագործել, օրինակ մի հատ հետաքրքիր նյութ կարդալու կամ լսելու վրա։ Հա YouTube-ը դեմ ոնց ի՞նչ տարբերություն։ YouTube-ում գոնե գրում ես մի հատ ինչ-որ քեզ հետաքրքիր, օրինակ Transsurfing Realness-ի Վադիմ Զելանդ։ Օրինակ մտնում ես, հետաքրքիր բաներ, մեդիտացիաներ եւ այլն։ Այդպես բաներ ես գոնե նայեմ, լսում ու ինքնազարգացմամբ կարելի է զբաղվել։ Շառնակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենագիշերային աստղերի թեման եւ այս անգամ կուզեմ հիշատակել երգչուհի Ալսուի անունը։ Պարզվում է, որ Ալսուն եւս գիշերային մարդ է։ Ես ակտիվանում եմ գիշերային ժամերին, կարծես թե այդ ժամանակահատվածը ստեղծված է ստեղծագործելու համար, որովհետեւ հենց այդ ժամերին ես եւ ամուսինս նստում եւ սկսում ենք նվագել ու ստեղծել նոր տրեքեր։ Հարցազրույցներից մեկի ժամանակ խոստովանեց երգչուհի Ալսուն, թե որքանով է գիշերային այդ խորհրդավոր ժամանակահատվածը նպաստավոր ազդում Ալսուի ստեղծագործական մտքի թռիչքի վրա, պարզ է դառնում իր ստեղծած երգերից, որոնք որպես կանոն մեծ ոգևորությամբ ընկալվում են իր երկրպագուների կողմից։ Դեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Միգուցե շատերի համար զարմանալի թվա, բայց ես հաջորդ օրվա համար լիցքավորումը ստանում եմ նախորդ օրվա գիշերը, այն էլ արթուն վիճակում՝ երաժշտություն լսելով, ֆիլմ դիտելով, ընթերցելով եւ մտորելով։ Լևոն Զաքարյան։ Առավոտ արթնանալը շատ շուտ ինձ համար բավականին մեծ տանջանք է։ Իմ վերալիցքավորման փուլը սկսում է կես գիշերն անց։ Ես ամեն ձևով փորձում եմ կես գիշերի մի քանի ժամվա մեջ ստանալ հաջորդ օրվա 100% էներգիան։ Առավոտը, երբ որ ես արդեն արթնանում եմ, փորձում եմ այնպես բաշխել էներգիան, որ ես երեկոյան սպառված չլինեմ։ Այսինքն ես հասցնեմ ինչև կես գիշեր, որ կես գիշերից հետո նորից սկսվի իմ վերալիցքավորման փուլը։ Առավոտյան արթնանում եմ բավականին ադեկվատ, թեպետ գիտեն իմ մտերիմները, որ պետք է ինձ հետ զգուշավոր լինեն առավոտյան ժամերին։ Բավականին վտանգավոր ես կարող եմ լինել, երբ ինձ փորձում են քնից արթնացնել։ Ամենայն չսիրելի process-ը դա է։ Այն հարցին, թե ինչպես է սովորաբար Լևոնն անցկացնում իր գիշերային ժամերն ու ինչը կարող է իրեն լիցքավորել այդ ուշ ժամին, ինքն անկեղծ խոստովանեց հետևյալը. Կարող եմ ուղղակի միացնել երաժշտություն եւ լուրը 3 ժամ լսել երաժշտություն։ Կամ ինչ որ ֆիլմ ուղղակի 2 ժամվա ընթացքում նորից այդ ամեն ինչը սկսում ես արտնել քո մեջ, դու լիցքավորվում ես եւ նախապատրաստում ես քեզ հաջորդ օրվան։ Մինչեւ ժամը 3-ը ես արդեն պատրաստ եմ քնելու։ Սովորաբար նոր ինֆորմացիա անցնելուց մարդու ուղեղը հոգնում է, բայց ես նոր ինֆորմացիա անցնելուց սկսում եմ ավելի շատ ակտիվանալ եւ զարթնել։ Ենթադրենք ես կարող եմ կարդալ ինչ որ ֆիլմի մասին հոդված, դա ստիպի որ մի քանի տոկոսով իմ լիցքավորումը ավելի արագանա կամ շատանա։ Նույնը նաև երաժշտության մեջ, ես եթե նոր ինչ-որ երաժշտություն լսեմ,
հնարավոր է առանց դաթարի նույն երաժշտությունը կրկնվի ինձ մոտ 1 ժամ։ Երեկոյան հիմնականում երաժշտում է ավելի հանգիստ մեղմ դասական երաժշտությունը։ Շատ եմ սիրում Շոպեն, Շուբերտ, Հենդել, ասեմ ձեզ ավելին, հնարավոր է 3 գործողությամբ օպերա միացնեմ երեկոյան և լսեմ ուղակի։ Նախ դժվար եմ ընտրում, թե ինչ ֆիլմ նայել, ես հնարավոր է ժամից ավել ընտրեմ, թե ինչ ֆիլմ նայեմ։ Ու հիմնականում ընտրում եմ NPC ֆիլմեր, որոնք կստիպեն ինձ մի քանի օր մտածել տվյալ սյուժեի շուրջ։ Ավելի ծանր, ավելի հոգեբանական թրիլերներ, դրամաներ, ֆիլմեր, որոնք հիմնված են իրական փաստերի վրա, բիոգրաֆիկ ֆիլմեր, երբ որ դու մարդու սկսում ես բացահայտել ոչ քո իմացած տեսակով, այլ պրիզմաներով ես փորձում նրան բացահայտել։ Ֆիլմի կամ ներկայացման տեքստերը երեկոյան ավելի հեշտ է ընկալում, ու տարօրինակն այն էր, որ ես էլի մինչև ժամը 4-5 կարող էի տեքստ սովորել, առավոտյան մի կերպ արթնանալ, բայց պատրաստ գնալ փորձի։ Առավոտյան ժամերին փորձել եմ էլի կարդալ սովորել, բայց երեկոյան այդ հանգստության լռության մեջ տեքստը ավելի հեշտ նստում քո ուղեղի։ Այդ ամենին Լևոն Զաքարյանը հավելեց. Ես գիշերային հայտնի ուտող եմ, կարամ արթնանամ ուղակի գիշերը, ու արթնացել եմ ժամը 4-ին ու սոված, սկսել եմ ինչ-որ բան ուտել, նոր քնել եմ երևի 5-ին, 4-ին, 6-ին, կամ ասեմ ավելին, սկսել եմ ինքս պատրաստել, ուտել, նոր քնել, ու ընկերներից մեկը մի անգամ կատակարեց, ասեց, դու հոգի քորը չես, սոված քնես, հացկեր նոր քնի։ Շարունակելով ռուսական շոու-բիզնեսի ամենից ամենագիշերային աստղերի թեման, եւ այս անգամ կուզեմ հիշատակել հայտնի ռեփեր Թիմոթի անունը։ Պարզվում է, որ Թիմոթին ևս գիշերային աստղ է, ու ինքը որպես կանոն չի սիրում անավարտ գործեր թողնել մյուս օրվա, այդ իսկ պատճառով ինքը աշխատում է ոչ միայն ցերեկային ժամերին, այլ նաեւ գիշերը։ Բայց պարզվում է, որ այս իր անկում գիշերային բուրն աշխատանքային գրաֆիկի պայմաններում տուժում է ոչ միայն ինքը, այլ նաև իր թիկնապաները, որովհետև նրանց վրա դրված է պարտականություն զոր գիշեր ապահովել իր սիլիբրիթի անվտանգությունը։ Ով կարող էր պատկերացնել, որ Թիմոթիի տեսահոլովակները զոր գիշերվա քրտնաջան աշխատանքային պրոցեսի արդյունք են։ Դեսք ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Իմ կարծիքով գիշերը ստեղծված է մտքերի, մտորելու համար, եւ միգուցե հենց այդ պատճառով չեմ սիրում քնել։ Ալինա Կիրակոսյան։ Չեմ սիրել քնել երբեք։ Ես շատ ակտիվ եմ լինում գիշերները, դե հետո արդեն մեծացա եւ աշխատանքի բերումով սկսեցինք երգել գիշերային ժամերի։ Գիշերը առհասարակ շատ ստեղծագործական մտքեր են առաջ գալիս, հետևաբար չեմ սիրում քնել գիշերը, չեմ կարողանում քնել գիշերը։ Լուսադեմ 5-ին ես ականջակալներով խոհանոցում պարում եմ և երգ եմ լսում։ Օրը սկսվում է ժամը 12-ից, բայց օրգանիզմս արթնանում է ժամը 5-ից հետո։ Ժամը 12-ից արթուն եմ, բայց ինձ չկան։ Հեռախոսազանգեր, պլաններ եւ այլն մինչեւ արդեն հունի մեջ եմ ընկնում։ Նոր երեկոյան ժամերին արդեն սկսվում է բուրըն կյանքը, հետաքրքիր Վարսավիրանոց հագնվել, գնալ աշխատանքի։ Ես
աշխատանքից հետո մի փոքր զբոսնել, եթե տակ եղանակ է, ինչու ոչ դիմավորել լուսաբացը եւ վերադառնալ տուն։ Եթե աշխատանքի մեջ չի, կրկին քնած չեմ, նայում եմ հետաքրքիր համերգներ, հաղորդումներ, փորձում եմ անգամ երգեր պարապել այդ ժամերին, ականջակալներով փորձում եմ վայելել այդ երգերը եւ սովորել։ Սիրում եմ, երբ գիշեր դուրս եմ գալիս, ու մարդ չի լինում տարածքում, շատ մաքուր օդ է ու սիրում եմ զբոսնել, շփվել բնության հետ առհասարակ, նայել երկնքին, արևի շողերի ներքո էներգիա ստանալ եւ այդ ժամանակ շատ ավելի արագ կարողանում ես իրականացնել քո բոլոր երազանքներն ու նպատակները։ Եղել է անգամ այգի եմ գնացել լուսաբացին, ոչ ոք չի եղել ու արևածագն եմ դիմավորել։ Ես շատ անվախ եմ, ես արդ երկրում եմ տենց էքստրեմալ ռիսկերի գնացել։ Օրինակ, գիշերվա ժամը 3-ին որոշեցի, որ պիտի գնամ ծով, մինչև ժամը 6-7-ը լուսաբաց։ Հետո, երբ լույսը բացվում է, նոր քնում եմ առավոտյան 7-8-ին, մինչև ժամը մաքսիմում 1-ը։ Ալինան անկեղծ խոստովանում է, որ իր համար կյանքը եռում է գիշերային ժամերին։ Ինքն ապրում ու արարում է օրվա հենց այդ ժամանակահատվածում։ Կարճ ասած, ես գիշերը սիրում եմ ապրել եւ ստեղծագործել։ Շատ սիրելուց երես է սառել։ Ու այդ օրվանից քո սիրտն է սառել։ Ինձ համար դու իմ ուրիշն ես եղել։ Քեզ համար ես օդից սեր եմ բերել։ Այդ ամենին Ալինա Կիրակոսյանը հավելեց. Դրան զանգը որ տալիս են, ես դուռը չեմ բացում, եթե դա առավոտվա ժամը, ու երբեմն նամակներ են գրում, փակցնում դրանից վրա, որ ենթադրենք ես ինչ հարցով ենք ձեզ դիմել, ես օրվա երկրորդ կեսին նոր արձագանքում եմ։ Ես կարող եմ ինձ փոխել անհրաժեշտության դեպքում, եթե շատ կարևոր հարց լինի, որ պիտի արթնանալ ժամը 8-ին, իհարկե կարթնանալ, բայց այս պահին դեռ նման հարց չկա։ Գիշերը շատ եմ սովածանում, գիտեք, կարող է 2 ժամ 1 արթնանամ կես գիշերին եւ ինչ որ բան ուտեմ։ Ես շատ եմ սիրում գիշերը։ Ամենից ամենաշարունակում մեր եթեր եւ բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենագիշերային աստղերի մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բացեք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ արջևում, մնացեք մեզ հետ։ Դպրոցական տարիներից առավոտյան արթնանալն ինձ համար իսկական փորձություն էր։ Այդ պատճառով սովորաբար հասնում էի 3-րդ կամ 4-րդ դասին։ DJ Talks Բուհի տարիներին նույնպես էլի դժվարությամբ առաջին դասերին չէի գնում։ Հետո արդեն գործի բերումով աշխատանքը եւս նպաստեց նրան, որ գիշերները ուշ ենք վերջացնում, ստուդիա լինելու պարագայում մինչև լուսաբաց ու դարձանք գիշերային, որ ես արթնացած եմ լիարժեք, երեկոյան ժամը 7-ից սկսած ու ավելի շատ առույգ եմ գիշերը ժամը 1-ին, 2-ին, քան թե ցերեկը ժամը 2-ին, 3-ին։ Дело есть у нас в самый жуткий час, мы волшебную косим трын траву։ Արդեն երկար տարիներ է նենց հաստացվել, որ ես արթնանում եմ կեսօրից հետո 1-ից կես 2-ին ու քնիս ժամը ստաբիլ գիշերը 5-ին, 5-ից կես, այն որ արդեն լուսաբաց է։ Շատ է պատահում, որ ստուդիայում եղած ժամանակ դուրս գալուց ամեն անգամ ասում եմ հանկարծ այդ ծտերի ձենը չլսեմ։ Սկզբից ագրաֆներն են ժամը 4-ին, հետո ճնճղուկները արդեն տենց բոլորով երկչախմբով միանգամից միանում են ու հետո կորում են։ Thank you.
տպավորությունը, որ շատ ուշա, ոնց որ մի բանից ուշացար, էլի չհասցրեցրիր, մինչև իրանց դուրս գալը, գնայիր քնելու, որովհետև իրանց դուրս գալուն հաջորդում արդեն արևն է դուրս գալի, առավոտն է լինում, ոնց որ էլ օրը խախտվում է, կալենդարով փոխվում է ամեն ինչ, դե իմ մոտ հիմնականում օրը փոխվում է լույսը բացվելու պես, ու այդ ես շատը ասոցացնում եմ այդ ճնճղուկների, ձեների, այդ ագրավների, որ սա հատ-հատ ֆիքսել է։ DJ Tox-ն անկեղծ խոստովանում է, որ մինչ ամուսնանալը իր ընտանիքի անդամները կարծում էին, որ իր նման աշխատանքային ռեժիմը կփոխվի։ Կփոխվի այն պահից, երբ ինքն ամուսնանա։ Սակայն ինչպես կյանքը ցույց տվեց, որևէ փոփոխություն այդ իմաստով գրեթե տեղի չունեցավ։ Տանեցիները, երբ ամուսնացած չէի, ասոցացնում էին նրա հետ, որ հեսա կամուսնանաս, կփոխվի, արդեն կսկսես շուտ քնել եւ այլն եւ այլն, բայց այդը տենց չի։ Մեկա չի ստացվում շուտ քնել, անկախ ամեն ինչից աշխատանքը թույլ չի տալիս ժամը 12-ից 1-ից շուտ ուղակի տուն գնալ ու կարողանալ պարկել, եթե փորձում եմ, մեկա չեմ կարողանում քնել, որովհետեւ արդեն շատ 20 տարի արդեն կլինի էլի, ինչ ես գրաֆիկով եմ։ Քնում եմ 4-ից 5-ը ընկած ժամանակահատվածը, ամենաշուտը այդ ժամին է ստացվում քնել, մի քիչ ավելի ուշ 6-7։ Այդ ամենին DJ Tox-ը հավելեց. Թե կլինի այդ ստեղծագործական աշխատանքը, թե կլինի այդ ստեղծել ինչ-որ մի նոր բան, երաժշտություն, բոլոր այդ տեսակ աշխատանքները պետքա ըստի սալվի գիշերները, որովհետև գիշերները մարդիկ չեն շտապում ինչ-որ մի տեղ, շատ խանգարողներ, գործնական զանգեր եւ այլն, նմանատիպ բաներ չկան։ Հետևաբար, եթե մարդ իծնե բուչի, ոնց ասացի, ինքը լինելով այս մասնագիտության մեջ, հետս հետը դառնալու է, եթե սիրելու է այդ մասնագիտությունը, զբաղվելու է, այլ ոչ թե ուղակի նայելու է դա որպես մի օրվա, երկու օրվա աշխատանք, որ ինքը պետք է անի ու անցնի առաջ։ Եվս մեկ ամենից ամենաաստղային մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը եւ ես առանց ճարաշահելու ձեր համբերությունը հանձնում եմ եթերը նրան։ Իմ բոլոր հարազատները, ընկերներն ու գործընկերները գիտեն, որ ինձ առավոտյան զանգով արթնացնելը այդքան էլ լավ բան չէ։ Լև Նալբանդյան։ Սկզբից ես դպրոցում որ սովորում էի, երկրորդ հերթ էի, հետո 7-րդ դասարանից սարքեցին առաջի հերթ ու պետքա ժամը 8:30-ից արդեն լինեի դասի, դա իմ համար մեծ տրագեդիա էր։ Բանակում արդեն ուզած չուզած նորմալ զարթնում ու արբոյ էին կլում։ Պադյոմ ավանդական, գնացինք, գնացինք տղեկ պադյոմա, շուտ 2 րոպե չարված լինեք միջացում, շուտ ապեն։ Բանակից հետո ինստիտուտում արդեն էլի առավոտյաններ, բայց արդեն 9:30, իսկ հետո երբ որ արդեն ընդունվեցի թատրոն աշխատելու, տեղել մի ժամ պլյուս է, հա, իսկ հետո արդեն երկրորդ աշխատանքին, որ դասավորվեցի ռեստորանային բիզնեսում, տեղել երկրորդ օրվա կեսում է սկսում աշխատանքը, սկսեցի արդեն ուշ տուն գալ, ուշ քնել։ Пожалуйста, Морская 21, квартира 9. Третий подъезд. Третий этаж. Շատ եմ ներվայնանում եւ առավոտյան զանգում են ինձ։ Ես դրա համար միշտ երբ պարկում եմ, հեռախոսի ձայնը անջատում եմ, որ չլսեմ։ Իմ բոլոր մտերիմները, ընկերները բարեկամությունը գիտեն, որ այդ ժամերին ավելի լավ է ինձ ձեռք չտալ։ Բայց դա երբ փորձ եմ ունենում թատրոնի վերաբերյալ, աշխատում եմ ցենց մտնեմ մի անգամից գործի մեջ։ Լևն անկեղծ խոստովանում է, որ ինքն իսկական բու է, որն առույգանում է օրվա երկրորդ կեսին։ Ահա թե ինչու իր բոլոր նախաձեռնություններն անգամ քաղաքից դուրս ժամանցի մեկնելը կազմակերպվում է ցերեկվա ժամը 4-ից ոչ շուտ։ Եթե ինչ-որ բան պլանավորված է, ես ավելի շատ օրվա երկրորդ կեսին եմ հասցնում այդ ամենը անել, որովհետև ավելի առույգ եմ, քան օրվա առաջի կեսին։ Եթե որոշում ենք ինչ-որ միտեղ գնալ, նույնն է քաղաքից դուրս է։ Իմ մոտ, չգիտես, խի միշտ ստացվում է այնպես, որ 4-ին, 5-ին նոր կարողա շարժվեն գնանք օրինակի համար, չգիտեմ,
Ստեփանավան, որ մարդիկ այդ ժամին արդեն հետ են գալիս ու շատ անգամ չեմ գտնում իմ հետ ով կհամաձայնվի գա, որտեվ ասում են, դե արդեն ուշ այդ ժամին հետ են գալի բան, ման իմ համար նորմալ է։ Ես շատ եմ սիրում, օրինակ երեկոյան կարող եմ մի անգամից 2-3 կինո դիտել։ Մի անգամ մի գիշերվա ընթացքում նայեցի Կրեոսնի աճեց, բոլոր 3 մասը նայեցի, այսինքն պրոստը չնկատեցի ոնց գիշերը անցավ։ Но просишь без уважения. Ամենա երանելի ժամանակն է իմ համար գործից հետո տուն գնալը։ Սովորաբար դա լինում է գիշերվա 2-ին, 3-ին։ Իդեպ շատ եմ սիրում ռեկին լինել երեկոյան, որտեվ ճանապարհները բաց են, ազատ են։ Ռուսները ասած Սվիտերկոմ գալիս ես գիշերվա 3-ին տուն։ Գալիս եմ լոգանք եւ պարկում եմ քնելու։ Պարկում եմ, ցենց ուզում եմ քնեմ, մեկ էլ դեբիլ միտքա գալի, միտը խոսքի когда был создан Первый листок бумаги, чьи-то мы с Google Image знаем. Мы с 2:35 варкиан. Мы тут смысла офиса знаем, у паркем хрен знает, сервер сейчас эти дын мы сера хосы миком. Бич парк мы с норит куна читаном, норит зверцун мы с там это Википедия. Кам чур кино я снаел, мы с это кино и массен тенс и Иван Дуцунел у нас саги шер, кавам настел у Википедия он порпрел, иншон ми дерасани кензагрюцун. Нам с жама артен чорс на хингна. Уже светает. Այդ ամենին Լևն Ալբանդյանը հավելեց. Ես ժամը 11-ին նոր արթնանում եմ ու սիրում եմ առավոտյան գոնե մի ժամ չխոսալ։ Հետո արդեն նախաճաշը ժամը 12-ին, ու արդեն դուրս եմ գալիս իմ գործերով։ Ես միշտ եղել եմ այն խորին համոզման, որ յուրաքանչյուր մարդուն Աստված ստեղծում է որոշակի կոնկրետ տեսքով, պարգևելով իրեն որոշակի կոնկրետ դիմագծեր, կազմվածք, խարիզմա, և այդ ամենը դարձնում է այդ մարդուն ունիկալ և յուրօրինակ։ Այդ պատճառով ինձ մի փոքր խորթ է տեսնել միատեսակ դիմագծերով միանման մարդկանց դեմքեր, և եթե լինեմ առավել անկեղծ, ապա կխոստովանեմ, որ տարբեր միջոցառումներին հայտնվելիս անհարմար իրավիճակում եմ հաճախ հայտնվում, երբ ինչ-որ մեկին չեմ բարևում, որովհետև կարծում եմ, որ արդեն մեկ անգամ բարևել եմ։ Ծանոթ իրավիճակը կարծում եմ նկարագրեցի, և հենց այդ մասին օրեր առաջ խոսում էինք երիտասարդ, բայց շատ խոստումնալից բժիշկ կոսմետոլոգ Ալինա Հարությունյանի հետ, որն ունի արդեն 5 տարվա հաջողակ աշխատանքային պրակտիկա ներարկումային էսթետիկ բժշկության ոլորտում։ Անկեղծ խոստովանեմ, որ ինձ հիացրեց իր սկզբունքայնությունն ու պերֆեկցիոնիզմը։ Մեջբերեմ արտահայտություններից մեկը, որ լսեցի իր շուրթերից։ Ես պացիենտին պարգևում եմ ոչ թե այն, ինչ ինքը ցանկանում է ստանալ իր դեմքից, այլ այն ամենը, ինչ անհրաժեշտ է իր դեմքին և դիմագծերին։ Ընդգծում եմ գեղեցկությունը, շտկում թերությունները, պահպանելով բնության կողմից տրված առանձնահատկությունը։ Դե պատկերացրեք, այսպիսի արտահայտություն լսելուց հետո ինչպես կարող է ես չհրյուն կալել իրեն մեր եթերում, և այս և մի շարք այլ հետաքրքիր ու կարևոր հարցերի շուրջ կխոսենք այսօր մենք մեր եթերում, այնպես որ մնացեք մեզ հետ։ Բժշկական համալսարան գալու իմ նպատակը եղել է կարդիովիրաբույժ դառնալը։ Եկա համալսարան, մեկ շաբաթ էլ չէր անցել, ինձ ամեն ոլորտ, ամեն նեղ մասնագիտություն հետաքրքրում էր։ Մինչև հասավ 3-րդ կուրսի սկիզբ, երբ ստացա առաջարկ աշխատելու որպես բժիշկ կոսմետոլոգի ասիստենտ, և աշխատանքի ընթացքում նախ սիրահարվեցի մասնագիտությանը, երկրորդ սովորեցի մասնագիտությունը, և արդեն մոտ 2 տարի իմ ուսուցչուհի հետ աշխատելուց հետո սկսեցի արդեն առանձին աշխատել ինքս իմ մասնագիտական բնագավառում, անգամ այնքան սիրեցի տվյալ մասնագիտությունը և ճյուղը, որ շարունակական կրթության մեջ եմ որպես պլաստիկ վիրաբույժ, և այլևս չեմ պատկերացնում ինձ որևիցե այլ ոլորտում։ Եթե հասնի որոյցը մի օր, որ ես իմ աշխատանքին սկսեմ վերաբերվել զուտ որպես պացիենտներից հավելյալ գումար աշխատելու աղբյուր, ես կարծում եմ ճիշտ կլինի դադարեցնեմ իմ աշխատանքային գործունեությունը, որովհետև ես դա համարում եմ ավելի շատ առաքելություն, այլ ոչ թե
գումար աշխատելու միջոց։ Եվ հենց իմ աշխատանքը առաքելություն համարելուց ելնելով, ես իմ պացիենտներին ոչ թե անում եմ այն պրոցեդուրաները, որոնք իրենք ասում են, որ ես ցանկանում եմ այս պրոցեդուրան, այլ ունենում ենք խորհրդատվություն անպայման, որի արդյունքում հասկանում ենք, թե ըստ պացիենտին որ պրոցեդուրան էլ ավելի կգեղեցկացնի կամ էլ ավելի կընդգծի իր գեղեցկությունը կամ էլ ավելի կթաքցնի իր թերությունները կամ իրեն անհանգստացնող բաները։ Կամ միգուցե պարզում են կոնսուլտացիայի արդյունքում, որ առհասարակ իրեն պետք չի, որովհետև է ներարկում այն պրոցեդուրա, այլ անհրաժեշտ է ուղղակի մաշկի ճիշտ խնամ կամ ինքնախնամք։ Եթե ունես կծվածքի խնդիր, որն արտահայտվում է արտաքնապես եւ անհանգստացնում է քեզ, ապա քեզ անհրաժեշտ է հենց այս պրոցեդուրային 5 տարվա աշխատանքային փորձի ընթացքում ես ստեղծել եմ իմ հեղինակային շուրթերի ներարկման, բոտոքսի ներարկման ու նաեւ խնամքային պրոցեդուրաների տեխնիկաները, որոնք բնականաբար առաջնահերթ փորձարկել եմ ինքս իմ վրա։ Ամենատարածվածն է այս պահին Cute Lips by Me, այսինքն իմ կողմից ստեղծված շուրթերի ներարկման տեխնիկան եւ բոտոքսի ներարկման որոշ տեխնիկաներ։ Պացիենտներիս խոսքերով այդ տեխնիկաները իրոք տարբերվում են եւ իրոք նրբացնում են իրենց արտաքինը ավելի ընդգծելով գեղեցկությունը։ Ինձ մոտ կարելի է կատարել կնճիռների հարթեցում, որը կատարվում է բոտուլինոթերապիայի միջոցով։ Բոտուլինոթերապիայի միջոցով ոչ միայն կնճիռների հարթեցումը իրականացվում, այլ նաև երկրտարածդատրության, այսինքն հիպերհիդրոզի բուժում, որը կարող է լինել հեվատակերի, ձերքի, ափերի, ներբանների շրջանում։ Մոտ կատարվում է շուրթերի ծավալի ձևի փոփոխություն, քթի կոնտուրային պլաստիկան, այսինքն քթի ոչ վիրահատական շտկումը ֆիլերով, կարծում են, որ դա կարող է առաջացնել մի շարք խնդիրներ, ինչպիսիք են օրինակ կուրություն եւ այո, կարող է, եթե կատարվի սխալ տեխնիկայով, սխալ գործիքով եւ սխալ քանակով։ Կարող եմ առանձնացնել կծվածքի խնդրի պատճառով արտաքին դեֆեկտը, որը կարող է անհանգստացնել պացիենտին, դա եւս հնարավոր է շտկել ֆիլերի եւ ֆիլերային պլաստիկայի միջոցով։ Դրանից բացի կարող են պացիենտներն ինձ մոտ ձեռք բերել գեղեցիկ եւ ընդգծված ցուշիկներ, չասեմ այտոսկրեր, որովհետեւ այտոսկրերը սովորաբար մարդկանց պատկերացման մեջ ավելի տղամարդկային տեսքի հետ են ասոցացվում, ինչը իրականում այդպես չի լինի, եթե պրոցեդուրան կատարվի ճիշտ տեխնիկայով։ Այդ պրոցեդուրան կոչվում է շոչկի յաբլիճկի եւ շատ գեղեցիկ էֆեկտ է տալիս։ Ֆիլերով կարելի է նաև ստանալ ընդգծված օվալ, որը տարածված է ջոլի պրոֆիլ։ Ի դեպ, ինձ մոտ բավականին ապահով եւ նուրբ տեխնիկայով է կատարվում, որպեսզի աղջիկը ձեռք չբերի, որից է տղամարդկային, այսպես կոպիտ դիմագծեր արտաքին, բայց այնուամենայնիվ ունենա իր ցանկացած ընդգծված ուրվագծերը։ Մյուս պրոցեդուրաների շարքը, դրանք մաշկի խնամքին ուղված պրոցեդուրաներն են, որոնցից է օրինակ բիորևիտալիզացիան, մեզոթերապիան, պլազմոթերապիան, պիլինգները, ոչ ներարկումային խնամքը, որոնց միջոցով կարելի է պահպանել մաշկի երիտասարդությունը, եւ կամ եթե ունենք արդեն իսկ առաջացող կամ առաջացած տարիքային փոփոխություններ, ինչ ոչ շտկել եւ վերականգնել մաշկը, ապարգևելով երբեմնի երիտասարդությունը։ Առաջի անգամ եմ անում ճիշտ է, Բիոն։ Առաջի անգամ է, ծանոթ ես եք սիրահարվել։ Հա, իդեպ շատ եմ լսել, որ բոլորը գովում են, ասում են վերջնա լավ, նայեմ որ նույնիսկ բիոից հետո տանալին կրեմ պետք չի տոնային օգտագործել։ Վերջերս շատ ավելի արդի է դարձել եւ ինձ մոտ եւս բավականին դիտում եմ տղամարդկանց այցելությունների աճ, որը կարծում եմ շատ ավելի գովելի է, քան փնովելի։ Եթե մենք դիտարկենք, որ տարիներ առաջ, երբ տղամարդը ցանկանում էր կատարել իր եղունգների խնամքը, նույն ինքը չի կան, դա նայվում էր շատ տգեղ եւ ոչ ճիշտ հասարակության ստվար զանգվածի կողմից։ Ինչը ես կարծում եմ, որ հիգիենայի բաղադրիչ մասն է կազմում։ Հիմա այստեղ հարց. ինչու պետք է ձեռքերը լինեն խնամված, իսկ դեմքը ոչ։ Հետևաբար, դա նորմալ է, կարծում եմ։
Նշեմ նաև մեր ժամանակաշրջանում տարածված խնդիր, երբ պացիենտները բոտրինոթերապիայի արդյունքում ունենում են կախված կոպեր, իջեցված ճակատ կամ որևիցե այլ բարդություն, որը բնականաբար իրենց թե էսթետիկ տեսանկյունից եւ թե առողջական տեսանկյունից անհանգստացնում է։ Ուզում եմ ուրախորեն նշել, որ ինձ մոտ կարելի է թերապիաների կուրսի միջոցով անգամ թույլատրել սխալ կատարված բոտոքսի ազդեցությունը, բայց այստեղ ամեն բան կախված է նաև տվյալ դեպքի բարդության աստիճանից, այնպես որ տվյալ իրադրությունը դիտարկելիս պետք է անպայման խորհրդակցություն անցկացնել պացիենտին, տեսնենք ինչ վիճակ է, հնարավոր չափ տեղեկություն ունենանք նախորդ ներարկման մասին եւ ըստ այդմ արդեն հասկանանք արդյոք հնարավոր է շտկել իրավիճակը թե ոչ, ինչպես է հնարավոր շտկել եւ որքան ժամանակ կպահանջվի։ Ժշկուհի Ալինա Հարությունյանը իմ լավ ընկերը ինձ կանչեց իր մոտ, ինչ որ ներարկում արեց, ազդեցությունը թողեց այդ սխալի, ու այս տարի նորից մենք կատարեցինք լիֆտինգ Նիֆերտիտին, ելևս այդ խնդիրը ինձ չի անհանգստացնում։ Շատ կարևոր է, որպեսզի մասնագետը աշխատի Հայաստանում սերտիֆիկացված պրեպարատներով, որոնք իրենց որակով եւ խտությամբ համապատասխանում են տվյալ զոնայում աշխատելուն։ Ու ցանկանում եմ նշել, որ ինձ մոտ միայն սերտիֆիկացված եւ որակյալ նյութեր են կիրառվում, նաեւ կարող եմ նշել, որ որակյալ, սերտիֆիկացված եւ համապատասխան պրեպարատի կիրառման պայմաններում չեն կարող պրոցեդուրաների արժեքները լինել այնքան մատչելի, որքան որ կարող են հանդիպել շատ ոչ բժիշկ մասնագետների էջերում։ Դա հենց պայմանավորված է պրեպարատի որակով, սերտիֆիկացված լինելով, համապատասխանությամբ, ինչպես նաև մասնագետի որակավորմամբ։ Բացմենք պրեպարատը։ Այս պահին ընտրեցինք իսպանական տարբերակը, որը ես վստահում եմ առնել։ Ինչքան էլ մասնագետը լինի երկար տարիների փորձ ունեցող, վերապատրաստումները շատ կարևոր են իր մասնագիտական կարիերայի աճի, պացիենտների գոհունակության համար։ Դարը զարգանում է եւ պացիենտները մեր շատ ավելի ինֆորմացված են եւ իրենք էլ հետեւում են տենդենցներին։ Եվ ինչքան ամոթ կլինի, եթե պացիենտը գա քո կաբինետ, ասի՝ ես տեսել եմ այսպիսի պրոցեդուրա, կցանկանամ սա կատարել, բայց դու չի մանաս դրա մասին։ Ուրեմն այս նրբությունը դուք տեսեք 4 մմ արդեն ներարկված է իմ շուրթեին, պատկերացնում եք, այս աղջիկը ուղակի տաղանդ է, որովհետեւ աշխատում եմ մասնակցել բոլոր վերապատրաստումներին, որ կան Հայաստանում, ինչը ոչ նաև Հայաստանից դուրս, եւ 2 տարի առաջ դարձա Yonka բրենդի հայաստանյան կոսմետոլոգիական մարզիչը, իդեպ վերապատրաստումս անցա Ֆրանսիայում, եւ ամսա վերջում Yonka բրենդի կողմից եւս մեկ վերապատրաստում պիտի անցնեմ, բայց այս անգամ Ֆրանսիայի մարզիչներն են գալու Հայաստան։ Պացիենտներից կողմից լսում եմ հետևյալ արտահայտությունը. «Վայ, ինչ լավ է ձեզ մոտ, չեմ ուզում գնալ»։ Եթե մենք տալիս ենք էմոցիա, մենք նաև ստանում ենք պատասխան, դրական էմոցիան, որը չի ուշանում, եւ երկկողմանի հաճելի հարաբերությունների գրավականն է։ Սիրելիներս, այսօր իմ մոտ էլի իմ սիրուն Անին, մենք արել ենք կոռեկցիաները, բացի դա հավես շատ հաճելի սենց մտերմիկ զրույց ենք ունեցել, որովհետեւ արդեն շատ ենք սիրել իրա։ Ես ունեմ շատ պացիենտներ, որոնք ինձ գրում են մարզերից, շրջաններից կամ ինչու ոչ նաև այլ երկրներից։ Կա հետևյալ հնարավորությունը ինձ մոտ ունենալ օնլայն կոնսուլտացիա, որի ընթացքում ես կարող եմ իրենց թե նշանակել մաշկին համապատասխան խնամք, եւ թե կոնսուլտացիայի արդյունքում խորհուրդ տալ, թե որ պրոցեդուրան է իրեն համապատասխանում։ Այդ բոլոր խնդիրների մասին ես մտածել եմ նախապես եւ փորձել եմ ստեղծել ռացիոնալ լուծում երկկողմանի ստացված փոխհարաբերությունների համար։ Եթե լայֆհակերի ֆորմատը հավանեցիք ու կցանկանաք լինի շարունակական, ապա կոմենտներ ու ոչ որ եկին ձեր սրտիկներով ու չմոռանաք միանալ Image-ին նոր լայֆհակերը բաց չթողնելու համար։ Եկել է պահը Օվենա Խորալդի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի ուսանողն է ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին՝ ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի ուսանողները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաազգային շքերթ։ Այս կամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա Օվենա Խորագրի հերոսը։ Եկեք ձեզ մաթեմից հարցեր տվեք էլի, գինը մանգաս։ Ես դուք էստեղ որ հոգիդանա աստղերի անունը։ Չգիտեմ անգլիս։ Պրիզրեք ֆիլմի դերասանուհին, որը ստացավ նաև Օսկար, Վուպի Գոլդբերգ։ Վուպի Գոլդբերգ։ Ասենք անհնարա գուշակեի, տենց անունը ազգանուն կյանքում չունես։
Ահա այսպիսին էր մեր այսօրվա շքերթը լի հետաքրքի ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավել եմ բոլոր ժամանակների ամենից ամենառոմանտիկ բանաստեղծ Ջորջ Բայրոնի ասած միտքն առայն, որ գիշերը որոշակի փայլ է հաղորդում մեկ աստղերի, մեկ կանանց։ Դեսք ինձ մնում է միայն ասել, որ այդ օր չափատել մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնցներին, բացահայտում անվանակարգը, շքերթը և իհարկե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Դեսք մենք հանդիպենք արդեն հաջորդ չափ, ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։